Նաև այսպես հաղորդակցվել ենք։ Մենք գտնվում ենք Աղավնաձորի միակ միջնակարգ դպրոցում և տնօրեն Տիկին Թալալյանի սենյակում ենք։ Խնդրում ենք Տիկին Թալալյան, շնորհակալ ենք, որ դուք դեմ չեք այդ աղմկահարույց քաղաքական դրդապատճառով ազատման մասին խոսել։ Դրդապատճառը քաղաքական է թե աշխատանքային, խնդրում եմ մեզ պարզաբանեք։ Մեզ ծնողները ահազանգել են ձեր գյուղի բնակիչները, որ աշխատանքից ազատման դիմում է պարտադրվում գրել մի կնոջ, ով ձեզ մոտ 34 տարի է դասավանդում է լեզու եւ հայոց լեզու եւ գրականություն, եւ ասում են, որ դրդապատճառները քաղաքական են։ Կմանրամասնեք։ Նայեք, այս պահին ինչ կարող եմ ասել ձեզ։ Դրդապատճառների հետևում գուցե ինչ-որ քաղաքական բաներ կան, բայց դա ավելի շատ ոչ թե ուրեմն վերադասի հետ է կապված կամ ընդհանուր որևէ բանի հետ, այլ տվյալ ուսուցչի գործունեության հետ։ Բազմիցս ահազանգեր են եղել, թե ուրեմն ուսուցիչներից, կոլեկտիվից եւ թե ընդհանրապես աշակերտական ուրեմն համակազմից, որ տվյալ ուսուցչուհին տարբեր առիթներով փորձել է ուղղորդել ծնողներին, ընտրել այս կամ այն կուսակցությանը, քարոզչություն անել, հայրենասիրության քողի տակ փորձել է պարտադրել իր հայացքները, բայց բոլոր դեպքերում ձեր ասած այդ փաստարկները հաշվի առնելով, որ 34 տարի մարդ աշխատում է, լավ է աշխատում, տարակարգ ունի եւ այլն, ես ընթացք չեմ տվել այդ ամենին։ Առավել եւս միայն ասոկոսների վրա այդ ամենը կառուցել հնարավոր չի ըստ էության։ Սակայն ընտրություններից անմիջապես հետո, ամսի 8-ին, նույն ուսուցչուհին ծնողներին 13 աշակերտների դասական դասարանի ուղարկում է մի ուրեմն հաղորդագրություն, որտեղ խոսվում է այն մասին, որ ուսուցչուհին հրաժարվում է նախապես պլանավորված էքսկուրսիան իրականացնել, որովհետև այդ էքսկուրսիան նախ հարցնում է ինչպես եք, համոզված եմ, որ հիմա արդեն լավ եք։ Պլանավորած էքսկուրսիան մենք չենք գնալու, որովհետև մենք պիտի գնայինք հայկական եկեղեցիներ եւ հայկական հնավայրեր, իսկ դա ձեզ հետաքրքիր չի լինի։ Սեպտեմբերից ես այլևս դասղեկ չեմ լինել։ Անմիջապես ծնողները այդ նույն հաղորդագրությունը ուղարկել են ինձ։ Որին հետևանք եղել է խիստ նկատողությունը, որովհետև տվյալ պարագայում ուսուցիչը գերազանցել է մի քանի իր պարտականություններ։ Նախ փորձել է չկատարել իր պաշտոնեական պարտականությունը էքսկուրսիան է ձախողել, մեկ, երկրորդը, նա իրավունք չուներ ծնողներին որակավորելու, պիտակավորելու եւ ասելու, որ իրենց հետաքրքիր չի կարող լինել հայկական եկեղեցին, հայկական հնավայրերը։ Մյուս կարևոր հանգամանքը, որ իր պաշտոնեական ուրեմն պարտականությունները գերազանցելով հայտարարել է, որ սեպտեմբերից ինքը դասղեկ չի լինելու, թեև տնօրենի հրահանգ, հրաման նմանատիպ չի եղել։ Բազմիցս կրկնել է, որ եթե այսպիսի ընթացք ստանա ընտրությունները, ես այս համակարգում չեմ կարող աշխատել, չեմ աշխատի։ Կրկնել է ում հետ զրույցում, ձեզ է զրույցում։ Ուսուցիչների հետ, կոլեկտիվի հետ, իմ մոտ, այո, հենց իմ հետ է։ Այնպես որ համարժեք նկատողություն է, խիստ նկատողություն է, ես կարող եմ ձեզ ցույց տալ, էկրանից դուրս կնայեք, տեսնեք։ Նախ երբ դուք ասում եք, որ պարբերաբար ինքը զրույցներ է ունեցել եւ քաղաքական, ասում եք հայրենասիրության քողի տակ քարոզչություն է իրականացրել։ Դուք պատմության մասնագետ եք։ Եթե մարդը քողարկված այսպես քարոզչություն է իրականացրել, նախ ում օգտին է իրականացրել։ Երկրորդը, երբանից է դա տեղի ունեցել եւ անձամբ զրուցել եք թե ոչ, թե հիմնվել եք անընդհատ ասեկոսաների հիման վրա։ Այն իմ գոլեգաները, որ այդ ուրեմն գործընթացների գործողությունների արդյունքում մենք մանկավարժական խորհրդի նիստ ենք արել, որտեղ ես հիշեցրել եմ բոլորին, որ դպրոցը ապա քաղաքականացած միջավայր է, մթնոլորտ է, եւ դպրոցում որևէ քարոզ, որևէ բան, ագիտացիա անելու իրավունք ոչ ոք չունի, ոչ ես, ոչ իրենք։
Բայց հայացքներ ունենալ մարդիկ կարող են, Այո, դուք իրավունք կարող չունեք են, որևէ իհարկե, մեկին ասել հայացքներ ունեցեք թե ոչ։ Երեխաներին ասել, գիտեք, ինչ դուք չափահասեք, այ վաղը ուսուր ընտրելու եք, գիտեք չէ ոնց անեք որ լավ լինի կամ ձեր ծնողները գիտեք ում պիտի ընտրեն sense որ լինի այս դուք ձեզ դուր է գալիս այս կյանքը այս կողմ մենք սա հայրենասիրության դասավանդում չէ Դուք երգում եք այն պնդումները ներողություն Սետա ջան դուք երգում եք այն պնդումները որ ուսուցչուհու ազատման դիմումի համար ձեզ օր ու ժամ է տվել մարզպետարանը եւ մասնավորաբար մարզպետի հրահանգը ձեզ իջեցվել է կրթության վարչության պետի միջոցով եւ պայմանը եղել է այն ոչ թե այդ գրառումը այլ այն որ այդ ուսուցչուհուց պետք է ազատվել որովհետեւ ուժեղ Հայաստանի շտաբի պետ է եղել ամուսինը եւ ինքը ներկա է եղել հանդիպումներից մեկի ժամանակ Ես ոչ միայն չեմ պնդում, այլ ընդհանրապես դեմ եմ ձեր մոտեցմանը։ Իմ չէ, դրա մասին խոսում են ծնողները եւ շատ ուշագրավ մանրամասներ են հայտնում։ Խոսակցությունների հիմքի վրա մենք ոչինչ չենք կառուցում։ Այս պահին գնում է գործընթաց, որը օրինական հունի մեջ։ Ինչ գործընթացի մասին է խոսքը։ Խիստ նկատողությունն է այս պահի դրությամբ եւ ուրիշ ոչինչ։ Այո, այդ նյութը նաև ուրեմն ծնողները հասցրել են մարզպետարանին, այնպես չի որ այդ նյութը միայն գյուղի սահմաններում է մնացել, ինձ են ծնողները հազանգել։ Խոսքը հունիսի 8-ի հիասթափած նամակի մասին է։ Դրա մասին է խոսքը, բայց կոնկրետ գործողությունները արդեն արվել են դրան համապատասխան։ Ինչ գործողություններ բացի խիստ նկատողությունից եւ դուք մինչ այդ կանչվել եք մարզպետարան ում մոտ եք կանչվել եւ ինչ հանձնարարություն եք ստացել դուք հերքում եք որ ասվել է մինչեւ այսօր ժամը 1-ը ազատման դիմում ստանան ձեր միջոցով կարող եք կանչել ուսուցչուն ինքը դպրոցում է աշխատում է եթե դեմ չեք կանչենք որպեսզի մենք լրագրող ենք հա համակողմանի նկարագրենք եւ իրավիճակը Հա, զանգենք կանչենք։ Այսինքն ձեզ մոտ աշխատանքային օրեր են Տիկին Թալալյան։ Մենք գտնվում ենք Կոտայքի մարզի Աղավնաձոր գյուղում։ Այս գյուղի միակ դպրոցի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհու մասին ծնողներից ստացել են ահազանգեր որ նրան օր եւ ժամ է տրվել մարզպետի կողմից եւ այդ հրահանգը իջեցվել է կրթության վարչության պետի տնօրենի միջոցով ընդ որում ծնողների խոսքով դիմադրողականություն է դրսևորել այս տնօրենը Տիկին Թալալյանը որպեսզի ազատման դիմումը չստանան Բարև ձեզ դուք եք կներեք մենք լրագրողներ ենք Բարև ձեզ, դեմ չեք, որ մենք այս պահին նկարահանում ենք, որտեղ Տիկին Թալալյանի մոտ ենք ձեր ծնողների ահազանգով եւ ձեր մասին մեծ տեղեկություն է փոխանցվել, որ դուք ձեզ պարտադրվում է ազատման դիմում գրել քաղաքական դրդապատճառներով։ Եթե դեմ չեք, իհարկե ասեմ, որ այս պահին մենք ձեզ նկարում ենք։ Ուղղակի մենք տնօրենից պարզաբանում ստացել ենք, քանի որ դուք այստեղ եք, լավ կլիներ, որ 1-2 բառ դուք ասեիք։ Կարծում եմ ձեր մասին խոսում են գյուղում ճիշտ կլիներ, որ դուք անձամբ պարզաբանում տայիք։ Ազատման դիմումի մասին ճիշտ է, ինչ որ լսել է, ազատման դիմումը, տնօրենը ասել է, որ պետք է գրեմ, ես հրաժարվել եմ գրելուց։ Ինչի համար։ Դե Viber-ի էջում ծնողների ես հաղորդագրություն էի գրել էքսկուրսիայի համար։ Ձեզ ինչպես դիմենք։ Լուիզա Հովհաննիսյան։ Հա, Տիկին Հովհաննիսյան, ինչ հաղորդագրություն։ Հաղորդագրության մեջ ընտրությունից մի օր առաջ երեկոյան գրել էի, որ նորմալ ընտրություն անեք, հրահանգել եմ հայրենիքի համար։ Իշահ մեր երկրի ընտրություն անեք նորմալ։ Հետո դրա հաջորդ օրը ընտրության հաջորդ օրը ես ծնողներին ասացի, որ կարծում եմ, որ էքսկուրսիան ձեզ չի հետաքրքրի, որովհետև եւ աշակերտները ցանկանում էին լողավազան գնալ։ Ծնողները ման էին գալիս այդպիսի մի տեղ, որ երեխեքի համար հաճելի լիներ։ Հետո իմ նպատակը, որ էքսկուրսիան պետք է կազմակերպեի, Կոշաբան քաղաքին եկեղեցիները, մտածեցի, որ իրենց պետք չի հետաքրքրի եւ ասացի դուք էքսկուրսիան ինքնուրույն կազմակերպեք։
Այսինքն դուք հրաժարվում եք կազմակերպել էքսկուրսիայից քանի օր առաջ եք դուք դրա մասին տեղեկացնում, որ դուք էքսկուրսիան դեռ չի եղել, ին էքսկուրսիան պետք է լիներ ապագայի հարցեր, բայց դուք տեղեկացնում եք, որ դուք հրաժարվում եք դա կազմակերպել։ Էքսկուրսիայի համար ես իրենց տեղեկացրել եմ մի 10 օր առաջ, բայց ես էքսկուրսիան իրականացրել եմ ծնողների, աշակերտների հետ շատ նորմալոր ենք անցկացրել։ Այդ նամակը մենք կարող ենք կարդալ եւ տեսնել հիմա։ Տնօրենը հաստատում է այն մասով, որ նախ չի ասում, որ դուք ազատման դիմում եք գրելու, ասում է, որ դուք ընդհանրապես խիստ նկատողություն եք ստացել այդ հաղորդագրության համար, որը քարոզչական նպատակ է հետապնդել քողարկված հայրենասիրության, այսպես դա իհարկե ընկալման հարց է։ Ընդհանրապես չեմ վախենում իմ հայրենասիրության համար։ Ես հպարտ դրանով, որ հայրենասեր եմ ու բոլորը գիտեն, որ ես ծածուկ հայրենասիրությունը չեմ սիրում։ Իմ հայրենասիրությունը իրական է, բաց է, ռեալ է եւ ազնիվ է։ Մենք այսինքն դուք ըստ էության ազատման դիմում ստացել եք, ազատման դիմումի պահանջ ստացել եք, ճիշտ են ծնողները ասել այդ մասին։ Անպայման։ Ահա։ Տնօրենը ասում է, որ դուք խիստ նկատողություն եք ստացել։ Երբ է եղել այդ ազատման դիմումի պահանջը եւ ինչպես է ձեզ ասվել այդ մասին։ Մի շաբաթ չէ, Ընկեր Թալարյան, մի շաբաթ առաջ ասել է, որ պետք է ազատման դիմում գրեք։ Ես հրաժարվել եմ գրելուց, չգիտեմ ինչի համար պետք է գրեի, վերեն կտեսնեք ես այն չեմ գրել ես այդտեղ։ Հա, դուք արդեն գրել եք այդ Չէ, ազատման դիմումը չեմ գրել ես։ Չեմ էլ գրել այդ ազատման դիմում, մինչև հիմնավոր փաստեր չունենամ, թե ինչու իսկ նկատողություն, խիստ նկատողություն ստացել եք։ Նկատողություն ստացել եմ էքսկուրսիան տապալելու համար։ Ձևակերպեմ միտքը, չնայած որ էքսկուրսիան իրականացվել է, բայց ուսուցիչը այսպիսի հրահանգներ է տվել։ Այս հրա համար էր գրված լավ, մենք իհարկե չգիտենք, չենք կարող պնդել աշխատանքային օրենսգրքում նախատեսվում է այդպիսի կետ, որ դուք պլանավորած էքսկուրսիայից հրաժարվում եք եւ այլն։ Մենք այդ մասով չխոսենք, բայց փաստորեն մեր ահազանգի մի մասը դուք հաստատեցիք, որ ձեզ պարտադրվել է ազատման դիմում։ Եթե կար խիստ նկատողություն, այդ դեպքում ինչու ազատման դիմում, Տիկին Թալալյան, եւ ում հրահանգն եք դուք կատարել։ Դա ձեր նախաձեռնությունն է, թե ճիշտ են մեր տեղեկությունները, որ ձեզ հրահանգվել է մարզպետարանից մաքրել, այսպես ընդդիմադիր հայացքներ ունեցող ուսուցիչներից դպրոցը։ Ոչ, այդպեսի բան չկա։ Այդ դեպքում ինչու եք դուք ասում, որ ես միայն խիստ նկատողություն եմ տվել, բայց պարզվում է, որ իսկապես դուք պարտադրել եք նրան ազատման դիմում։ Դուք իրավունք ունեք պարտադրել ազատման դիմում գրել։ Կրկնվող է, պայմանը հետևյալն է, որ քաղաքական որևէ բան գործում չպիտի լինի ընդհանրապես հետագայում։ Հա, բայց կներեք, դրա մասին կարելի է խոսել, դուք օգտվում եք ձեր դիրքերից եւ մարդկանց հրահանգում եք ազատման դիմում գրել, դուք հետո կներեք, մի քիչ ճիշտ չի ստացվում իմ ասածը, բայց դուք դրա տակից հետո դուրս գալու եք իրավական դաշտում, դուք կարող եք մարդուն քաղաքական հայացքների համար հալածել, որտեղ դուք օրենքի դաշտում պիտի գործեք, Տիկին Թալալյան։ Ես գործում եմ օրենքի դաշտում եւ մինչեւ վերջել իմ գործունեությունը միշտ լինելու է օրենքի դաշտ։ Բայց դուք անկեղծ չեք, քիչ առաջ չասացիք, որ դուք ազատման դիմում եք պարտադրել։ Ես ազատեք, եթե մարդը սխալ է գործել, դուք ինչու եք ազատման դիմում պարտադրում։ Տվյալ, ուրեմն, դուք եք չի ասում օրենքին պիտի։ Բայց մարդը ասեց այո։ Ես օրենքին հետևելով իր արարքի դիմաց համապատասխան պատիժ եմ սահմանել։ Կներեք, դուք դատավոր եք, դուք ընդհանրապես փաստերի հիման վրա կարող եք ազատել։ Այդ դեպքում դուք ազատման հրամանը տվեք։ Ինչու եք մարդուն ասում կամովի արի քեզ գլխատի գնա։ Ես այդպիսի հրահանգ չեմ տվել։ Մարդը ասում է տվել եք հրահանգ։ Ինչ հրահանգ է տվել։ Ընկեր Թալարյան, դուք ինչ չեք ասում դիմում գրի ազատման։ Էլ ինչ է ասել։ Այդպիսի հրահանգ չեմ տվել։ Ընկեր Թալարյանը, դե եթե չեք տվել, ուրեմն իրականությունը ես ներկայացնում եմ, ամեն ինչը ինչից է սկսվել։ Ես իմ հայրենիքի համար ելույթ եմ ունեցել ուղիղ Հայաստան Կուսակցության կողմից։ Իհարկե ոչ դասերի հաշվին, դասերից դուրս է ելույթի եղել Կիրակի օրով։ Ինձ կանչել է Ընկեր Թալարյանը, ասել է, որ վարչության պետը իրեն կանչել է եւ ասել է, թե ուսուցիչը շատ լավ ելույթեր ունենում հրահանգի, որ զգուշ լինի, չափերի մեջ մնա։ Ընկեր Թալարյանը ինձ առանձին կանչեց, իհարկե շատ շնորհքով, խաթրով ասավ մի արա այդպիսի բան։ Ասեցի ինչ որ փաստ ունեն դրա դեմ, որ ես աշխատանքի ժամի եմ արել։ Ես չեմ կարողանում իմ տեսակն էլ եք տա, ում եմ ինչ վնաս տվել։ Հետո Ընկեր Թալարյանը դրանից հետո դպրոցում, սրանից մի շաբաթ, մի 10 օր առաջ երևի ինձ զանգեց, ասաց, որ դու պետքա ազատման դիմում։ Ինձ ասել են վերևից, որ դու պետք է ազատման դիմում գրես։ Ասեցի, ես չեմ գրելու այդ ազատման դիմումը։
Ասավ եթե չես գրում, դե հիմա արդեն խիստ նկատողություն է տվել դրա համար, ես սպասում եմ, որ ընկեր Թալալյանը ինձ ազատի հիմնավոր փաստերով, որ ես դիմեմ դատարան։ Իսկ միգուցե դուք ձեր ազատման դիմի մեջ պատմեք ամբողջ եղելությունը, Տիկին Թալալյան, փաստորեն մի անգամ սաստել եք, հա, բարեկամաբար, ընկերաբար եւ ես ընկեր Թալալյանի դեմ կներեք ոչինչ չունեմ, շատ հարգված, շատ սիրելի տնօրեն, ինձ համար իմ գործընկերն է եղել, մենք միասին երկար տարիներ աշխատել ենք։ Այսինքն դուք կարծում եք հրահանգ է իջեցվել եւ նա չի կարող դիմադրել այլևս։ Հրահանգը վերևից է, հաստատ գիտեմ որ հրահանգը։ Մարզպետարանից մեզ այդպես են ծնողներն ասել, մարզպետն Մարզպետից եւ վարչության պետից է հրահանգը եղել, որ պետք է ինքը անպայման այդ դիմումը գրի։ Եթե ինքը չգրի դիմումը, ընկեր Թալալյանին կազատեն։ Հիմա այստեղ խնդիրն է նա, որ ես իր արդեն ոչինչ չունեմ, ես չեմ էլ ուզում, որ ընկեր Թալալյանին ազատեն։ Բայց ես էլ պարտավորված չեմ, որ ես դիմում գրեմ, չգիտեմ ինչի համար, առանց հիմնավոր փաստերի, իմ դիմումի համաձայն ես ազատվեմ։ Այս փակուղային իրավիճակում փաստորեն ձեզ խիստ նկատողության մեթոդները պիտի օգնեն, Տիկին Թալալյան։ Միգուցե մենք իհարկե կմոտենանք նաև այն մարդկանց, ովքեր հրահանգել են եւ ծանր կացության մեջ են դրել ձեզ ու պարալիզացրել են ձեր դպրոցի աշխատանքը։ Ձեր ասելիքը ո՞րն է այս հնչած ինֆորմացիայի առնչությամբ։ Ինչից այս հրամանը պիտի լիներ, որովհետև ծնողները ինձ դիմել էին, ես դες նոր փաստեցի, ասեցի, որ անմիջապես այդ ուրեմն հաղորդագրությունից հետո հաղորդագրությունը ինձ է ուղարկվել, շատ նեղված էին ծնողները, շատ նեղացած էին։ Դուք գրավոր արձանագրություն չունեք դրա մասին, այսպես նեղված էին։ Էմոցիաների մասին մենք էլ ձեզ 100 նամակ կարող ենք ցույց տալ։ Մի տեսակ հակակշիռ է, ավելի լուրջ հակակշիռ են մեր նամակները։ Ակնկալել համապատասխան ուրեմն գործողություններ, համապատասխան գործընթացներ։ Գյուղը համայնք է փոքր, ինքներդ գիտեք, որ այստեղ բոլորին ճանաչում են, քաղաքային դպրոց չէ, բոլոր դեպքերում ծնողները ինչ որ կաշկանդվածություն ունեն, որ հետագայում կարող են իրենց երեխաները պատժվել, դրա համար իրենք չեն խոսում բացայտ, չեն ասում, ես փաստեցի բազմաթիվ դեպքերի մասին, բայց չպնդեցի եւ անուններ չտվեցի, որովհետեւ դրանք այո ասեկոսիների մակարդակ էին, ես դրանց արձագանք տալ չէի կարող։ Այս պարագայում ծնողների դժգոհությունը արտահայտվել է գրավոր փաստաթղթով, որպեսզի հիմք լինի, որ դուք կարողանաք նաև ժխտել հիմնավոր ձևով, որ ձեզ հրահանգ է իջեցվել քաղաքական իշխանությունից, դուք որոշումներ կայացնեք ընդդիմադիր հայացքներ ունեցող ուսուցչուհու նկատմամբ։ Անկախ ամեն ինչից պիտի լիներ տվյալ գործունեությանը հակազդեցություն։ Հակազդեցությունը օրինաչափ է, դուք իրավաբաններ չեք, բայց ես խորհուրդ կտամ իրավաբաններին հետևել իմ գործընթացներին, որևէ անօրինական քայլ արված չէ։ Այսինքն դուք ուղիղ նախադասությամբ հերքում եք, որ ձեզ հրահանգվել է ազատվել այս ուսուցչուհուց։ Այո։ Այդ դեպքում ում խնդրանք պահանջն եք փոխանցել, երբ որ դուք այդ պահանջը ներկայացրել եք ազատման դիմումի մասին։ Դուք հերքում եք, որ դուք հերքում է Տիկին Թալալյանը, որ ձեզ ասել է ազատման դիմում գրեք։ Չեք ասել ընկեր Թալալյան։ Չէ։ Քանի անգամ եք ասել, ամեն օր։ Չէ։ Ամեն օր ինձ ասել է ազատման դիմում գրի, ես հրաժարվել եմ ազատման։ Մեզ ասվել էր, որ մինչև այսօր, ուրբաթ օրը մինչև հունիսի 26-ը ժամ է տրված, որ դուք ժամը 1-ին մինչև պիտի այդ ազատման հրամանը այսօրով պիտի փոխանցեք մարզպետարանին։ Ես չգիտեի ճիշտն ասած, լավ էր որ դու ժամ ասեցի։ Անկեղծ եմ ասում։ Ես ժամ Դուք պաշտպանում եք հիմա պաշտոնյաներին, Տիկին Թալալյան, ազնիվ էսա, պատմության ուսուցիչ եք։ Ընդ որում Բա ոնց եք պաշտպանում, եթե դուք ունեք հնարավորություն մարդու նկատմամբ որոշումներ կայացնելու, բայց ասում եք դիմում գրի ինքը։ պետք չի։ Ներողություն, դուք եք ասել դիմում գրի, մարդը ասում է չեք։ Որտեղից դուք գիտեք։ Մեզ ծնողներն են ասել։ Ծնողները որտեղից գիտեն, եթե ես իմանանք։ Կասեք։ Ինչ իմանանք։ Ես դեռ։ Մնում է ես հարցաքննության ենթարկեմ ծնողներին, փաստացի մեր լսած տեղեկությունները չհերքվեց Տիկին Թալալյան։ Բանվաճառների հիմքի վրա դուք եկել եք այստեղ։ Տիկին Թալալյան, մենք լրագրող ենք եւ պարտավոր ենք ահազանգերի հետքերով գնալ։ Շնորհակալ եմ։ Ըստ էության չի հերքում, որ դուք պահանջ եք ներկայացրել, բայց դուք առնվազն կարող եք ազատել, ինչ եք ներկայացնում։ Դուք կարող եք լսել ինձ։
Դուք լսեք իմ հարցը, մի զայրացեք։ Ես հարցը լսեցի։ Ես ձեր ենթական չեմ, Տիկին Թալալյան, հիշեցնեմ Բարի ձեզ։ եղեք իմ իրավունքները ճանաչելու։ Ես ձեզ պաշտպանում։ Ավելի բարձր իրավունք է մարդու իրավունքը, աշխատանքային իրավունքը, քան ինձ լրացնելու։ Ես պաշտոնապես ձեզ հայտարարում եմ։ Ոչ նման հրահանգ է եղել, ոչ նման ժամ է եղել։ Եթե դուք դա գիտեք, ուրեմն դուք ավելի ինֆորմացված եք, քան ես։ Որն է ձեր հաջորդ քայլը։ Ժխտում է, որ ձեզ ընդ որում դուք ասում եք քանիցս է ներկայացվել այդ պահանջը։ Ճիշտ ասած, մեզ ձեր կամ չգիտեմ ուրիշ աշակերտների ծնողներ գրում են, որ ձեր հարազատների միջոցով են անգամ փորձ անում ազդելու ձեր վրա, ձեր էմոցիաների վրա, որ դուք այդ ազատման դիմումը գրեք, որպեսզի Տիկին Թալալյանը ամեն գնով ստանա ձեր ազատման հրամանը։ Ընկեր Թալալյան, ճիշտ է չեք ասում, որ դուք ինձ մի քանի անգամ կանչել ու ասել եք ազատման դիմում գրի, եղել է այդպիսի բան։ Եղել ընկեր Թալալյան։ Ես ձեր դեմ ոչինչ չունեմ։ Ես խնդրել եմ ու ասել եմ, որ ձեր դեմ ոչինչ չունեմ, ձեր մարդ տեսակի դեմ ոչինչ չունեմ, կրկնում եմ նորից։ Բայց դուք այնքան արեց, այնքան դրդեց ընկեր Թալալյան ազատման դիմում գրելու համար, որ ես նույնիսկ իմ ամուսնում Իմ ամուսինը ամբողջ Հայաստանի Հանրապետության աուդիտոր ա եղել, բոլոր օրենքներից շատ լավ գիտակ ու տեղեկացված է։ Գնաց վարչության պետի մոտ։ Վարչության պետի մարզպետարանի։ Վարչության պետի մոտ ուզեցել է մտնել մարզպետի մոտ, ասել է, որ մարզպետը տեղում չի։ Վարչության պետի մոտեցել է, վարչության պետն ասել է, այդպես էլ պետք է լինի։ Եթե ԿՊ չի, չպիտի աշխատի։ Կարգը է դա։ Հիմա մենք սպասում ենք, նույնիսկ պահը գալիս է, խնդրում ենք ընկեր Թալալյանին ազատման, դուք ազատեք, ազատման հրամանը տվեք, ես դիմեմ դատարան։ Ինչքան կարանք մենք ստրուկի նման աշխատենք։ Եթե այս ամբողջը պատմի ազատման դիմումի մեջ, դուք պատրաստ եք ստորագրել այդ ազատման դիմումը։ Ոչ։ Այդ դեպքում ստացվում է, որ նա շարունակելու է աշխատել, դուք հիմքեր չունեք ազատել, եթե դուք հիմքեր ունենայիք, առնվազն կազատեիք առանց, բայց չէ՞ այդ դեպքում պահանջում ազատման դիմում։ Փաստորեն բոլորը հաստատում են ձեզնից բացի, որ ազատման դիմում են ձեր միջոցով փորձում կորզել այս կնոջից ամեն գնով։ Ես չեմ Այդ թվում ճնշումների։ Ես ընդհանրապես իրեն հաղորդել եմ այն, ինչ որ ինձ ասել է, ինչ իմաստով, որ տվյալ SMS գրողը չի կարող կրթության համակարգում աշխատել նման ձևով, եթե պետական, ուրեմն ծրագիրը, պետական քաղաքականությունը ուսուցիչը չի կիսում եւ չի աշխատում։ Չի կիսում ում կարծիքը Փաշինյանի, Կրճատ Հայաստանի։ Ոչ։ Կներեք, դուք Երևանի Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի տնօրենից տեղյակ եք։ Ես նման բաներից ընդհանրապես Ինչի՞ եք պաշտպանվում, ոնց կարող եք դուք տեղյակ չլինել, եթե դպրոցի տնօրենը անձամբ մասնակցում է Փաշինյանի բոլոր քարոզարշավներին, առավոտից իրիկուն հայկական ժամանակի էջերով քարոզչություն է անում։ Եվ անգամ դպրոցում է քարոզչություն անում։ Ոնց պրովոկացիա։ Տիկին, սա փաստ է, հենց հիմա որոնում տվեք եւ գտեք։ 1000 ռուբլի լրատվական նյութեր կան։ Այսինքն կարելի է ԿՊ-ական լինել, բայց ունենալ անդիմադիր հայացքներ չի կարելի, արգելված է մարդուն հայացքներ ունենալ։ Հիմա նորից եմ ասում, սխալ բաներ եք խոսում։ Հենց հիմա որոնում տվեք, հենց հիմա որոնում տվեք ձեր հեռախոսով։ Որոնում տվեք, հենց հիմա դուրս տեղ։ Դուք իմ հանդեպ եք սխալ Կներեք, ես լրագրող եմ եւ իրավունք ունեմ հակափաստար ձեզ ներկայացնել, նաեւ ձեր դիրքերն ենք ամրացնում։ Ձեզ հիշեցնում ենք, որ դուք ունեք զենքեր կռվելու այդ անօրինական հրահանգների դեմ։ Դուք այսինքն դպրոցին զրկում եք մասնագետից, որովհետեւ ձեզ հրահանգել են, որովհետեւ դուք պիտի ձեր պաշտոնը կորցնեք, Տիկին Թալալյան, տուր։ Ձեր կարծիքն որոնումները տուր ցույց եք։ Ես իմ կարծիքը չեմ թելադրում, ձեզ հակափաստար։ Դուք ձեր կարծիքն եք թելադրում։ Բոլորը գիտեն, որ այս դպրոցում ապա քաղաքական գործընթացները միշտ են պահպանվել։ Ես ոչ մեկի շահը երբևիցե չեմ տարել, որևէ քարոզչություն այստեղ չի եղել։ Միակ հորդորս ուսուցիչներին, միակ խնդրանքս ուսուցիչներին, որ հեռու մնան դպրոցում քաղաքական գործ։ Վաղը մյուս օրը ձեզ հնարավոր է այդ Կրճատ Հայաստանի քարտեզ պարտադրվի եւ պատին ունենալ եւ ձեր դոշին ունենալ։ Դուք պատրաստվում եք այդ հրահանգները կատարել։ Անջատել։ Ինչ եք անելու, ձեր հաջորդ քայլը որն է։ Տնօրենը փաստորեն անպաշտպան վիճակում է շատ։ Եթե տնօրենը ազատի, ես իմելու եմ դատարանում, քայլ եմ։ Իսկ միգուցե դուք ամբողջը պատմեք եւ փաստի առաջ կանգնեցնեք տնօրենին ձեր ազատման դիմումի մեջ։ Փաստորեն դուք ձեր ասածները
շարունակում եք պնդել եւ ըստ էության հաստատում եք մեր ստացած տեղեկությունները։ Նաև իմ ամուսինը մոտեցել է կրթության վարչության պետին ու այդ ամեն ինչ իր կողմից է եղել, որ եթե ԿՊ չի, ուրեմն իրավունք չունի աշխատելու։ Իսկ դուք հանուն աշխատանքի եւ հանուն այս փոքրիկ պաշտոնի պատրաստվում եք այդ քարտեզը ձեր դոշին խփել եւ սրտիկների մեջ Ես հայրենասեր հայ եմ, հայրենասեր մարդ եմ եւ երբեք չեմ ուզում, որ ծածուկ լինի իմ հայրենասիրությունը։ Ես ազատ եմ իմ կամքի, իմ կարծիքի մեջ, ես սիրում եմ իմ հայրենիքը։ Դուք քարոզչություն արել եք դասաժամերին կամ ոչ։ Դուք քարոզչություն արել եք դպրոցի տարածքում։ Ոչ։ Ճիշտ է, որ ձեր ամուսինը ուժեղ Հայաստանի շտաբի պետն է։ Շտաբի պետ է եղել իմ ամուսինը։ Ես այդ ընթացքում դպրոցից դասերից դուրս, ոչ դասերի հաշվին, իմ ամուսնում բոլորը գիտեն գյուղում, ես բոլորը ճանաչում են, շատ հարգված մարդիկ ենք մենք, ու շատերը հենց հիմա այս բան կարող են կանգնել մեր կողքին ու փաստեն, որ ես 34 տարի աշխատել եմ ու ինչ տեսակի անուն եմ ունեցել այս գյուղում դպրոցում։ Իդեպ ձեր հեղինակության մասին, բարձր հեղինակության մասին հաստատում էր նաև տնօրենը։ Իսկ սկսած հարցազրույցում։ Հիմա վրդովված է, սենյակը լքել դուրս է եկել, սա նշանակում է, որ մեզ վռնդում է տարածքից։ Կներեք, ես լրագրող եմ, գուցե խիտ եմ գույները նկարագրում, բայց փաստացին ամենից դուրս է անում սենյակից, որտեղ մենք իր աշխատասենյակում ենք առանց իրեն։ Գիտեք ինչի համար եմ ցավում։ Կգաք միասին գնանք կրթության վարչության պետի մոտ։ Ես այդպիսի առաջարկ ունեմ։ Տիկին Թալալյան, թույլ կտաք այս իրավիճակի հանգուցալուծումը ստանանք մեր միջոցով։ Տիկին Թալալյան։ Տիկին Թալալյան, դուք թույլ կտաք հիմա աշխատանքային ժամ է, կարող ենք իր հետ գնալ կրթության վարչության պետի մոտ։ Կարող եք, բայց կարող եք նաև Հետո սա չդառնա հաջորդ ազատման հիմքի համար նկատողության։ Ոչ մի ինքը արդեն ուշացած է սուր եկել, բայց ես դրա համար նկատում Հա, դուք սենց փաստորեն կապիլկի սպասում եք։ Դուք ուզում եք ինչ-որ պատճառ, ես ուզում Չէ, բայց ես եթե պատճառ ունենայի, կդնեի այդ ժամանակը։ Երբ հալարյան ես ուզիչ 10-ին դպրոցում եմ եղել։ Ես ուզիչ 10-ին դպրոցում եմ։ Ձեզ հրահանգված է ամեն գնով ստանալ ազատման դիմը, մենք դա հասկացանք եւ ձեր վարքագծից Տիկին Թալյան կներեք այդ ընկալումն է, որտեղ դուք անգամ կախվել եք այդ վարքյաններից։ Այստեղ ակնհայտ սուտ է խոսում։ Քարոզչություն եղել է ամբողջ ընթացքում կոլեկտիվի անդամներից առ։ Մենք գնում ենք մարզպետարան, այդ քարոզչության հեղինակներից մեկը դպրոցի տնօրեն է Երևանի եւ նա ոչ միայն չի պատժում, նա խրախուսվում եւ այսպես իշխանական մամուլ էջերում հերոսացվում է։ Ես ընդհանրապես Այսինքն կարելի է քարոզչություն անել պրոիշխանական, ՔՊ-ական, ընդհանրապես Հիմքից էլ իրեն գիտեմ, որ ես ապա քաղաքական։ Դուք այդքան անզոր եք, չեք կարողանում որպես գոլեգա այդ հարցերը լուծել ներսում։ Ես համաձայն եմ, որ դպրոցում չի կարելի քարոզանել, իսկ մարդկանց ինքնասիրություններ կա, որ վիրավորվել։ Այդ դեպքում ինչու դուք չեք ազատում եւ մարդուն պարտադրում եք ազատման դիմում։ Ես քաղաքական հայացքների համար չեմ ուզում ընդհանրապես ազատել։ Այսինքն դուք չեք ուզում պատժվել։ Ես արել եմ, ինչ որ արել եմ, ուսուցչի արարքի համար է արված։ Դա մի բան։ Գնացեք, խնդրեմ, կարող եք գոլեգաների հետ հաստատ։ Ամեն դեպքում որպես մարդ եմ հարցնում, ձեր խղճին նստում է, դուք հանգիստ խղճով եք այս գործողությունն անում։ Ինձ ասում են դուք ուղիղ մեկ շաբաթ դիմադրել եք համառորեն այս ազատման հրահանգներին։ Ինչ խղճով եմ ես այն։ Ապարատը ձեզ ճնշումների է ենթարկում եւ ձեզ սպառնում է աշխատանքից ազատել։ Ինձ ճնշում է ավելի շատ աշակերտների ոտնահարված իրավունքներն։ Այդ ոտնահարված իրավունքից ոչ մի արձանագրություն դուք ցույց չտվեցիք։ Որովհետեւ փորձել եմ այդ մարդու վրա ներազդել, որպեսզի ինքը հասկանա։ Դուք հիմա արդարացնում եք իշխանության պահանջը։ Դուք հիմա այդպես ամեն գնով նայ ձեր սրացնելով ներեցեք։ Ոչ միայն ես ընդհանրապես ոչ թե իշխանության պահանջն եմ արդարացնում, այլ ուսուցչի սուտն եմ ասում, որ ինքը։ Բայց սուտ չասեցիք, որ սուտ ես ասում։ Սուտ է ասում։ Ես Մարդը նույնիսկ այդպեսի հանցավոր մանրամասներ է հայտնում իր ամուսնու եւ կրթության վարչության պետի զրույցից եւ անվախ կարծես թե ասեցիք։ Քարոզչություն մարդը դպրոցում արել է, բայց ես իրեն նկատողություն տվել եմ ոչ թե քարոզչության հիմքի վրա, այլ տվել եմ աշակերտների ինքնասիրություն։ Որտե դա միակ փաստն էր, որ ձեր ձեռքի տակ հայտնվել է։ Մենք հիմա կխնդրենք կարող էի ունենալ տարվա կեսից շատ։ Դուք որևէ արձանագրություն չունեք։ Չեմ արել, որովհետև լավություն եք արել։ ուսուցիչ։ Դե հիմա լավություն արեք, դիմադրեք մինչև վերջ եւ ասեք, որ ձեզ չպիտի այս վիճակում Ես դնել։ ոչինչ չեմ խոսի։ Վարչություն եք ուզում տանել ուսուցչին, ես բացակա չեմ դնում, տարեք վարչություն։
Արդեն կասկածում ենք, որովհետև դուք հենց նոր այդ 1 րոպե ուշացում եք, այսպես որպես պատրվակ բերելով։ Կես ժամ է։ Ես չեմ ուշացել ընդհանրապես ես ուղիղ Դուք տեսախցիկներ ունեք, դուք կարող եք տեսախցիկներով ստուգել, Տիկին Թալալյան։ Շատ հանգիստ, մենք կարող ենք տեսախցիկների հետ տալ եւ Դուք կարծում եք, կներեք, ես էլ խոսեմ։ փոքրիկ խորամանկություն է, ոչ թե ազատման դրաման տան, այլ ազատման, չէ, կներեք դուք իրավունք չունեք ինձ Ես ազատություն տալ։ իրավունք չունեմ, չեմ խոսում։ Մի խոսեք, բայց ունենք, ահա, եթե ամեն ինչ հանգիստ էր, ինչու եք այդքան վրդովված։ Լավ, ձեր դպրոցը մասնակցել է Փաշինյանի հրավիրած հանրահավաքներին։ Դպրոցից մասնակցող եղել է։ Չէ, ոչ թե սեփական կամքով, այլ այսպես հրահանգավորված։ Դե չգիտեմ, այստեղ համակարգող ինչ արել է իր աշխատողներին, չեմ իմացել, բայց տնօրենը չի հրահանգել։ Հասկանալի է։ Մենք ինքը տեսախցիկների առաջ մեզ վստահեցնում է, որ ձեզ նկատողություն չի անի։ Դուք ունեք անելիքներ, կարող ենք միասին գնալ վարչապետի մոտ։ Ես չունեմ մտածել, բա ես պատրաստ եմ գնա։ Պաստորեն ինքը այստեղ ասում է, ինչ չեն ասել, ես գնամ հիմա կհաստատեմ վարչության պետի, որ դու ես հրահանգել։ Մենք առանց ձեզ էլ միևնույնն է գնալու ենք։ Որոշումը ձերն է։ Ես չեմ ախել, Որովհետև sense տնայից արդեն ամբողջ ապարատը ձեր դեմ կռվում է, միայն թե տեսեք աշակերտների շահերից է խոսում տնօրենը, բայց փաստացի ինքը ոտնահարում է աշակերտների ամենաբարձր շահը։ Դա կրթության իրավունքն է։ Եվ ինքը հաստատում է, որ դուք լավ մասնագետ եք շատ։ Բայց ինքը փաստորեն ունի զոհասեղանին իր պաշտոնը կամ ձեր ազատման դիմումը, եւ այդ կշարքի նժարի վրա փաստորեն ծանրը ձերն էր։ Այսինքն ինքը չի ուզում ինքնազոհաբերվել պայքարով։ Ես պայքարել եմ, որտեղ ես չեմ վախենում իմ հայրենասիրության համար, նորից եմ ասում։ Իսկ այս բոլորի 4 կողմից արված։ Իսկ չեք մտածում, որ դուք նաև ծանր վիճակում եք դնում տնօրենին։ Միգուցե դուք լուծումներ գտնեիք եւ այսպես մարզպետարանից ձեր վրա հրահանգների հիմքեր չստեղծեիք։ Այսինքն ինչ պետք է անեի։ Ասեիք, որ ինքն ասում է դպրոցում քարշություն է եղել դրա համար։ Դուք թող գրի։ Ես էլ եմ ասում արձանագրություն, թող չունի արձանագրություն։ Այո, դպրոցում հնարավոր է ճարել երկու հոգի, որ իրանց կողքին կանգնեն, իսկ մնացածի մասին չեն մտածում։ Գնանք մի հատ ուսուցչանոց։ Դուք ուսուցիչներ եք, բարև ձեզ։ Հյուրեր կընդունեք։ Ձեր կոլեգայից պիտի ստիպված ազատվեք երևի թե, որովհետև այդպես հրահանգվում է ըստ ծնողների ահազանգերի, որը հաստատում է նաև ինքը ուսուցչուհին, այդպես հրահանգվում է մարզպետարանից։ Դուք այսպիսի զոհողությունների պատրաստ եք։ Ոչ։ Ամեն դեպքում շատ ցավալի է ազատվել կոլեգայից, ոչ մեկ չի ցանկանա իր կոլեգայից ազատվել, որովհետև դա շատ ցավոտ հարց է։ Դուք ներկա չէիք տնօրենի հետ զրույցին, բայց ինձ թվում է ամեն բանական մարդ իր լարված վարքագծից եւ ոչ այդպես հիմնավոր պնդումներից կհասկանա, որ տնօրենին իսկապես ծանր վիճակում են դրել։ Ինչ եք մտածում, հնարավոր է, որ դուք ուսուցչակազմով դիմադրեք, որովհետև այդ հարվածի տակ կարող եք նաև ցանկացած մեկը հայտնվել։ Կարելի է մի ամբողջ գյուղի երեխաների կրթվելու իրավունքը զոհաբերել, որովհետև ընդդիմադիր հայացքներով ընտանիք է այս ուսուցչուհու ընտանիքը։ Կներեք, սա արդեն մեր դպրոցի ներքին հարցը կլինի եւ կորոշենք ընդհանուր կոլեկտիվով։ Իսկ կոլեկտիվում քննարկում եք այդ պարտադրված ազատման դիմումը։ Չեն զրուցում։ Չէ, ազատման դեմ ենք։ Ուզում եք, որ ձեր մանկավարժ ընկերուհին շարունակի ձեզ հետ աշխատել։ Ես էլ նաև 23 տարի համատեղ աշխատել եմ իրեն, եղել եմ երեխաների ուսուցչուհին, շատ լավ մանկավարժ, հայրենասեր, չգիտեմ, ես մարդկային շփվող։ Ես խալ էի հայրենասեր լինել նաև ես։ Գյուղերում դիմադրությունը մի քիչ դժվար է կազմակերպել, որովհետև մարդիկ ամեն դեպքում կաշկանդվում են, նաև տեսախցիկներից, նաև պետական ապարատի հետ դեմ դուրս գալուց։ Հիմա այս կինը փաստորեն չի նահանջում, ազատման դիմումի հրահանգը չի կատարում։ Դուք ինչով եք իրեն սատարում որպես մասնագետներ եւ որպես գյուղի բնակիչներ ու ծնողներ։ Փորձենք վերինացիաներին դիմել, որ մեր մանկավարժը մնա դպրոցում, կրթի մեր հաջորդ սերունդներին։ Բայց այդ ազատման դիմումը ուզում են այսպես ամեն գնով ստանալ։ Անարդար վարվել։ Անարդար է ձեր կարծիքով։ Այո, ո՞նց կարելի է ստիպել, ասել հարի դիմում գրի։ Մենք մեր աչքի փաստացի
ինչ որ պատճառ կամ ոնց կարելի է ուսուցչին միանգամից կանչել ու ասել 34 տարվա մանկավարժին դիմում գրել։ Տեսեք, տնօրենը ինքը չի հերքում, որ լավ մասնագետներից մեկն է ներողություն, ուղղակի լույսի խնդիր կար։ Տնօրենը չի հերքում, որ լավագույն մասնագետներից մեկն է, կներեք ձեր ազգանունը, Հովհաննիսյան։ Տիկին Հովհաննիսյանը, եւ ասում է ես ինքս մի քանի անգամ փորձել եմ ասել, որ քարոզչություն չիրականացնես դպրոցում, բայց նաեւ չի կարողանում հերքել, որ հատկապես 8-ից հետո է հրահանգստացել, իսկ այդ մաքրման process-ը մենք տարբեր գրասենյակներում տեսնում ենք, որ կա։ Այսպես փորձում են տեսախցիկներով հասկանալ, որտեղ ինչ միջոցառման է եղել, կանչում են ասում են ազատման դիմում գրի։ Հիմա քաղաքական դրդապատճառներով է այս ազատումը ձեր կարծիքով։ Այո։ Ինչ խորհուրդ կտայիք ձեր գոլեգային, գրի ազատման դիմումը, թե դիմադրի։ Ես ճիշտն ասած չգիտեմ հետակա քայլերը, եթե ինքը դիմում չգրի, հանկարծ մեր տնօրենին չստիպեն ինչ-որ մի դիմում գրելու, ես Այսինքն խաթարել են այս ամբողջ յուղի հանգիստը, բնականon կյանքը, որովհետև քաղաքական դրդապատճառով ուզում են ազատվել այս կնոջից։ Ինչ եք մտածում։ Ես մինչև վերջ քննադեմ, ես նորից եմ ասում, ես չեմ բախելում իմ հայրենասիրական հայացքների համար։ Կամ փաստեր ունի հավասի փաստորի։ Որևէ արձանագրություն չներկայացրեց ձեր տնօրենը եւ հասկանալի է, որ ինքն էլ է շատ տանջվում։ Ես ես բացատրեցի իրեն ստիպում են ինքն էլ չգիտի ինչ անես։ Հարգելի ուսուցիչներ, դուք ուզում եք ազատվել ձեր գոլեգայից։ Լավ ուսուցիչ է Տիկին Հովհաննիսյանը։ Ուսուցիչ, գոլեգա եւ մարդ, հայրենասեր մարդ։ Ճիշտ ասած ողջունում եմ, որ դուք ոչ մեկը տեսախցիկից չխուսափեցիք, իսկապես ողջունելի է սա, որովհետև քաղաքական դրդապատճառով այսպես ազատման դիմում ստանալու ջանքեր են թափում, դուք ոչ մեկը չեք խուսափում։ Ինչով եք փորձում պաշտպանել ձեր գոլեգային։ Մեզ համար շատ կարևոր է։ Կմոտենաք, խնդրում եմ, դուք էլ ուսուցչու եք ջանա։ Այո, ես Ինչի մասնագետ եք։ Այն գրագիտության ուսուցչուհի եմ։ Մենք բոլորս ցանկանում ենք մեր կոլեկտիվում տեսնել ընկեր Հովհաննիսյանի նման մասնագետի, մանկավարժի, մեր սերունդների համար շատ կարևոր է նման մասնագետի կողմից կրթելը հետագա զարգացման դաստիարակության համար։ Մարզպետարանից վստահաբար հետևում են մեր ուղիղ եթերին։ Օրինակ, բարեկամաբար չեմ ասում, դուք ենթակա եք ի վերջո իրենք շատ ծանր կտանեն։ Այսպես նրբորեն ձեր հուշումները, ձեր հորդորները, որը կլինի, որպես գյուղի բնակիչներ, որտեղ այսպես փոթորիկ են անում մարզպետարանից։ Ես որպես հորդոր ընկեր Հովհաննիսյանին եւ մնացածներին հորդորում եմ, որպեսզի նման մասնագետին չազատել աշխատանքից, որովհետև դժվար կլինի Գյուղի համար նաև գյուղի համար եւ դպրոցի համար։ Այսինքն դպրոցը մեծ կորուստ կկրի, եթե Բայց գիտեք, օրինակ ձեր տնօրենը մենք իրեն լավ հասկանում ենք։ Ինքը շատ լարված վիճակում է, նույնիսկ մի քանի անգամ փորձեց մեզ դուրս անել սենյակից։ Ինքը հասկանում ենք, որ իր առաջ դրվել է այդ պայմանը եւ հասկանալի է, որ հակառակ դեպքում տնօրենն է ազատվելու, բայց տնօրենը մոռանում է, որ այդ հանրային շահը գոյություն ունի, երեխաների շահը գոյություն ունի։ Ինչ անել, հնարավոր է, որ դուք ուսուցիչներով հենց մեր գալու պատճառով նաեւ մտնեք հիմա տնօրենի մոտ ու փորձեք լեզու գտնել, այս իրավիճակը հարթել։ Մենք մեր տնօրենի հետ միշտ լեզու գտնում ենք, չգիտեմ ինչի հետ է պայմանավորված, ամենայն դեպս ամեն մարդ ինքն է որոշում իր անելիքների հաջորդականություն։ Այո։ Դուք ինչ եք կարծում, ինչ արժե դիմադրել եւ չգրել այդ ազատման դիմումը, թե մենք հիմնականում դպրոցում քաղաքականությամբ չենք զբաղվում, չենք զբաղվել հիմնականում։ Եվ նման բանը մեզ համար նման է իրավիճակը։ Իհարկե չի կարելի զբաղվել հարգելիս, բայց դուք հիշում եք, մենք ունենք օրինակներ Երևանում, այդ ականավոր տնօրենը ինձ թվում է ձեր մոտ էլ ձեր հեռախոսներում հայտնվել է մի կին, որը կենտրոնի տնօրեններից մեկն է եւ ինքը ոչ միայն բացահայտ քարոզչություն, նա նաեւ իր դեմքով հայտնվում է հրապարակներում ԿՊ-ի քարոզարշավների եւ այդպես հանրահավաքների նա հարցազրույցներ է տալիս քաղաքական նույնիսկ վեհապարի մասին եկեղեցու դեմ արշավին է միացել այսպես շատ ոչ ճիշտ ձևակերպումներով մի խոսքով եթե մենք այսպիսի նախադեպ չունենայինք միգուցե այո արդարացված էր այսպիսի որոշումները բայց ստացվում է դու կարող եք անպայման կոլեկտիվներով սեղմված ավտոբուսներով պազիկներով իջնել ԿՊ-ի հանրահավաքին բայց հանկարծ հայրենասիրության մասին չխոսեն
դպրոցում։ Իսկ դու յուրաքանչյուր հայրենասեր ենք։ Իսկ միգուցե ինքը թիրախավորված է։ Հայրենասեր չի կարող լինել։ Իսկ ինչ մնում է քաղաքական հայացքին, ամեն մարդ ինքն է պատասխանատու։ Կներեք, քաղաքական հայացք է հայրենիքի մասին խոսելը։ Արցախ բառը ասելը քաղաքական հայացք է։ Դե հիմա դուք արդեն քաղաքական։ Չէ, չէ քաղաքական։ Պատերի ներսում միայն խոսում ենք դպրոցի։ Դուք զգում եք, չէ՞ որ պետություն, իշխանություն բառերը սկսել են նույնականանալ եւ հիմա Արցախ բառից խորշում են, անգամ ներողություն են խնդրում պետական Ես պաշտոնյաները։ չգիտեմ ով ինչից է խոսում։ Մենք դպրոցի պատերում խոսում ենք մենք դպրոցի մասին։ Մենք գոհ ենք շատ։ Բայց պատմության ուսուցչուհի է տնօրենը, ցավը Եվ մեր տանը։ տնօրենից որպես տնօրեն ենք շատ գոհ, եւ մեր ուսուցչուհուց որպես ուսուցչուհի ենք շատ գոհ։ Ինչ եք անելու, որպեսզի դիմադրեք այս իրավիճակը հարթվի եւ նախադեպ չդառնա ձեր մյուս դպրոցների համար։ Մարմինները ցանկանան դպրոց գալ, թող գան, մենք երկուսին։ Բայց ինչի գան, եթե տնօրենը հրահանգները կատարում է։ Ինչի գան։ Ես արդեն դա տնօրենը կարող է ասել իր հրահանգների մասին։ Ամեն կերպ փորձում է արդարացնել իրեն ուղղված հրահանգները։ Հարցն է, ինչ կարդարացնի, չի արդարացնի, մենք դպրոցում ոչինչից, ասենք բողոքելու բան չունենք մեր դպրոցից։ Մենք ձեզ ուզում ենք առաջարկել միասին գնալ մարզպետարան, բայց նաև հասկանում ենք, որ սա հղի է ավելի լուրջ հետևանքներով։ Միգուցե առանց ձեզ գնանք, թե միասին գնանք, ասեք։ Կուզեք ձեր ամուսնու հետ խորհրդակցեք։ Եթե ձեզնից որևէ մեկի ամուսինը լիներ որևէ շտաբի պետ եւ այսպիսի պահանջներ ձեզ ներկայացվեր, ձեր քայլը ո՞րն էր լինելու։ Չեմ պատկերացնում, որ դեռ նման հարցի մենք չենք հանդիպել։ Բայց դու գիտեք, չէ՞ մենք ինչքան ենք նկարել մեր տեսախցիկների առաջ, այնքան ուսուցիչների կադրեր ունենք, որ եկել են հարկադրված ԿՊ-ի հանրահավաքին։ Բայց հենց հրազդանից շատ ունեմ եւ անձամբ ձեզ կուղարկեմ, թե ինչպես են ազգային անվտանգության շենքի մոտ թաքուն իջնում ավտոբուսներից ու վազում հանրահավաքին։ Հարկադրաբար ոչ մի հարց չի եղել մեր դպրոցում։ Այստեղ արդեն Հենց ձեր մարզը ունիկալից այդ իմաստով շատ ակտիվներից է, որտեղ Սասուն Միքայելյանի որդին է քաղաքապետերից մեկը, հա։ Ձեր դպրոցում հասկանալի է։ Դուք տնօրենի հետ այս ընթացքում խորհրդակցել եք այսպես բարեկամաբար։ Ի վերջո դուք բոլորդ նույն գյուղի բնակիչներ եք։ Փորձել եք իրար հասկանալ, իրավիճակը հարթել, որ չկա այսպես կուլմինացիայի հասնի։ Գիտեք, երբևէ չի քննարկվել նման հարց։ Յուրաքանչյուրս մեր քաղաքական իրավունքի սահմանում օգտվել ենք մեր այդ իրավունքից, բայց կոնկրետ ուղղորդումներ, ինչ որ դրդապատճառներ չեն եղել։ Հիմա դուք տիկնոջ ձեր գոլեգայի Հովհաննիսյանի համար պատրաստվում եք տնօրենի հետ մեկ անգամ եւս զրուցել։ Տնօրենը հստակ ինքը գիտի իր անելիքները, գոլեգան էլ գիտի ինչպես պաշտպանի իր իրավունքները։ Լավ։ Ինչ ենք անում Տիկին Հովհաննիսյան։ Գուցե ձեր ամուսնու հետ խորհրդակցեք մեր տեսախցիկների առաջ, գոնե ասում է տնօրենը, որ ինքը ձեզ բացակա չի դնի եւ չի արդից չի օգտվի եւ ազատման հրամանը չի եփի դրանով։ Մենք Աղավնաձորի, այսինքն Կոտայքի մարզի Հրազդանի Աղավնաձոր գյուղում ենք գտնվում, այս գյուղի դպրոցը իդեպ շատ տպավորիչ մուտք ուներ, հերոսների պատով նաև դրոշով։ Պատմության ուսուցչուհի է տնօրենը, որը 24 թվականին է նշանակվել կամ ընտրվել, չգիտեմ, հանգամանքները, ախնդրեմ, արգելված Մոնթեի նկարը կա այստեղ։ Եվ այս դպրոցում պրոբլեմներ կան եւ դա առաջացել է մարզպետարանը ըստ մեր ստացած ահազանգերի, ախնդրեմ հերոսների պատն է։ Ուզում է աշխատանքից ազատել, որտեղ այդպիսի պահանջ է ներկայացել իրեն մարզպետարանից, ԿՊ-ական մարզպետից, ուզում է ազատել մի ուսուցչուհու, որը 34 տարվա աշխատանքային կենսագրություն է կերտել այս պատերի ներսում եւ որը հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի է։ Նրա դրական եւ էֆեկտիվ աշխատանքի մասին հաստատում է նաեւ տնօրենը եւ ամբողջ ուսուցչակազմը, ում մենք հանդիպեցինք այստեղ, բայց փակուղային է իրավիճակը, որովհետեւ պայման է դրել կամ տնօրենը ազատվում է աշխատանքից, կամ ամեն գնով ազատվում է այդ ընդդիմադիր ուսուցչուհուց։ Նրա ամուսինը եղել է Ուժեղ Հայաստան կուսակցության, այսինքն Սամվել Կարապետյանի կուսակցության շտաբի պետը նախընտրական օրերին։
մեզ ահազանգասնողները գոնե այդպես էին հիմնավորում, սրանք այս ամբողջ իմ թված ինֆորմացիան հաստատում է ինքը, ուսուցչուհին հայոց լեզվի մասնագետը։ Հիմա մենք առաջարկում ենք գնալ, ինչ է ասում ձեր ամուսինը։ Ամուսինս ասում է, եթե տնօրենն ասում է չի եղել նման բան, ես չեմ ասում ասացման դիմում գրի, կնշանակի, որ վերևում էլ կասել, մենք չենք ասել նման բան, որ ազատեք աշխատանքից, այսինքն էլ իմաստ ունի։ Դուք շարունակեք ձեր գործունեությունը։ Ես ուղղակի վստահ եմ, որ մեր ուղիղ եթերները հիմա մենք բոլորս մոնիտորինգի տակ ենք ու շատ լավ հետևում են հիմա մարզպետարանում։ Մենք այս պահին կշարունակենք այս թեմայի շուրջ մեր հարց ու պատասխան ստանալը, տեսնենք ինչ կստացվի։ Ամեն դեպքում կարծում եք, որ այս ահազանգից եւ այս նկարահանումից հետո ձեր գործերը ավելի կվատանան, թե հակառակը։ Մտածելու բան չունեք։ Չէ, ես չունեմ մտածելու բան, ինչ ուզում եմ թող լինի, ես պատրաստ եմ ամեն ինչ մինչև վերջ պայքարելու։ Որտեւ ես այստեղ տեսնում եմ իմ հայրենասիրական հայացքների ոտնահարումը։ Մի բարձրաձայնի, մի խոսի հայրենիքի մասին, մի քիչ սուս մնացեք, մի քիչ արտահայտվեք այդ թեմաներով, այսինքն ումից ինչից վախենանք, որ մենք պատմության ուսուցչուհու, այն էլ պատմության ուսուցչուհին, որը տնօրեն է դարձել։ Պատմության ուսուցչուհին, որը տնօրեն է դարձել արդեն 3 տարի, այդ պատմության մեջ հայրենիք չկա, հայրենիքի պաշտպանություն Կա չկա։ ինքը իրականում մեր պատմության ուսուցիչ, շատ հայրենասեր, իրականում շատ հայրենասեր իր հայացքներով, շատ տանջվում է երկրի այս Դե վիճակը։ տանջվում է, որ մի շաբաթ դիմադրել այդ ազատություններին։ Ուղղակի զարմանում եմ հիմա, որ ինքը ասում է, այսպեսի բան չի եղել։ Դե ինչ ասի, կներեք դուք լինեք իր փոխարեն ինչ էիք Ուզում անել։ եմ ասել ինքը ես իր դեմ ընդհանրապես ոչինչ չունեմ, իր մարդ տեսակի, իր հայրենասեր տեսակի, եւ որպես գոլեգա, եւ որպես տնօրեն։ Լավ, ձեզ հանգիստ թողնենք, մենք փորձենք ստանալ ձեր վերադասից արդեն, հա, մարզպետարանից եւ կրթության վարչապետից բարձաբանումներ։ Շատ լավ։ Ամենայն բարին։ Շնորհակալ եմ շատ։ Ստեսություն։ Ամեն դեպքում, եթե որոշեք, որ ազատման դիմում եք գրում, ես իմացի կտակ։ Չեմ գրել։ Չեք գրելու։ Այսինքն դուք դեմ եք գնում նաև ձեր հարազատներին եւ օգտվում եք ձեր բոլոր սահմանադրական իրավունքներից։ Այո։ Եվ ճիշտ էին այդ պնդումները, որ նաև ձեր հարազատների միջոցով, ինչ որ տղա բարեկամների միջոցով փորձում է իշխանությունը ազդել ձեր որոշումների վրա։ Հասկացա, ձեր ամուսինը բացի վարչապետից ում էր հանդիպել։ Էլ ոչ մեկի չի հանդիպել, որտեղ ուզեցել է հենց մարզպետին հանդիպի, վարչության պետն ասել է, որ մարզպետը տեղում չի, խորհուրդել չեմ տա մոտենաս մարզպետին, որտեղ մարզպետը այս ամեն ինչի սեղեկացված է, քեզ էլ է լավ ճանաչում, որտեղ իմ ամուսինը երկար տարիներ աշխատել է բարձր պաշտոններում եւ ասել է, որ գիտի նաեւ որ քո կինն է, որ անիմաստ է իրեն մոտենալը, որ ինքն էլ չի կարող ոչինչ անել, որովհետեւ վերևից հրա հանդիպել։ Այսինքն շատ ավելի վերևից կգմսեից երևի, հա։ Դե վարչության պետք է ասել։ Անիմաստ է մարզպետին մոտենալ, որովհետեւ իրեն է վերևից հրա հանգում է, ովքեր ԿՊ չեն, չպետք է աշխատեն։ Հիմա պատրաստվում եք ԿՊ-ական դառնալ, որ ձեզ մինչև հաջորդ ընտրություններ ապահովագրեք։ Իհարկե ոչ, ես ինքս պատրաստ եմ աշխատանքից ազատվել, բայց չդառնալ ԿՊ։ Եթե ապրում եք ժողովրդավար երկրում, Սա մեր քաղաքական իրավունքն է։ ահա, դա նաև քաղաքական հայացքն է։ Այո։ Իհարկե Ցանկացած քաղաքացի դպրոցից դուրս կարող է իր ընկալումները ունենալ եւ հայրենիքի եւ ընդհանրապես այն ամբողջ գործընթացի մասին, որը մեր մասին է, մեզ է վերաբերում։ պետության մեջ։ Չէ՞ ոչ։ Շակերտավոր։ Դրանք մեր բառեր չեն։ Լավ եղեք։ Մենք չենք ուզում, որ մեր գոլեգան քաղաքական հայացքների համար հալածվի։ Շատ սիրում ենք իրեն։ Շնորհակալ եմ շատ, շատ։ Դուք այսպեսի սատարում ակնկալում եք, որ անկեղծ լինեմ ես չէ, որովհետեւ այս տեսախցիկի առաջ բոլորը դառնում են պետականամետ։ Բայց ոչ ավելի շատ իշխանամետ, իրանք անում դնում են պետականամետ։ Ուղղակի պետականամետ չի նշանակում իշխանամետ։ Այո, մենք սիրում ենք մեր երկիրը, մեր պետությունը եւ մեր աշխատանքով պատրաստ ենք մեր պետությունը ամուր հիմքերի վրա պահել։ Այսինքն ես հիմա առավել քան երբևէ զգում եմ, որ իմ տեսակը պետք է անհրաժեշտ է այսօր իմ դպրոցում սերունդ դաստիարակելու համար, որովհետեւ հիմա բոլոր գրքերից ջնջված է վերացած է հայ ժողովրդի տեսակը։ Դարեր շարունակ հայ ժողովրդի պայքարը չկա։ Հիմա քարոզչության կհամարեն քարոզչություն։ Մի ճշտող հարց է։ Դուք հասկացաք հենց նոր տնօրենը
անկեղծացավ անզգուշորեն, որ հետամուտ են լինելու ձեր անգամ ուշացումներին եւ միանգամից պատրաստելու են ձեր ազատման դիմումը։ Ես թող ասած ինք, ես Այսպես գեր լարված պիտի դիմադրեք մինչև։ Ես պատրաստ եմ։ Լավ եղեք։ Շնորհակալ։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Շատ ապրեք։ Ստեսություն։ Մենք Աղավնաձոր գյուղի միջնակարգ դպրոցում ենք գտնվում, ահա այստեղ է տնօրենը, նա փակվել է իր աշխատասենյակում, չանհանգստացնենք, որովհետև տնօրենը ծանր վիճակում հայտնվեց մեր գալու պատճառով, նրան պարտադրում են աշխատանքից ազատման դիմում ստանալ, սեփական դիմումը ստանալ մի ուսուցչուհուց, ով հայոց լեզվի մասնագետ է, 34 տարի եւ նրա ամուսինը ուժեղ Հայաստան Կուսակցության շտաբի պետն է գլխավորել, ղեկավարել ընտրությունների օրերին եւ այս կինը իր ընտանիքով դուք եք հասկանում գյուղական միջավայրերում բոլոր իրենց հայացքները կարծես թե չեն թաքցնում, եթե ընտանիքում չկան պետական աշխատողներ։ Այս դպրոցը բավականին տպավորիչ մուտք ուներ, հերոսի պատ ուներ մի քանի անկյունում, ահա տնօրենը ինքը սկզբում հերքում էր, ասելով, որ ընդամենը դպրոցի ուսուցչուց փորձել է բացատրություն ստանալ եւ նա խիստ նկատողություն է սահմանել, բայց պարզվեց, որ ազատման դիմում է պարտադրվել։ Այսինքն մեր ստացած ահազանգերը ամբողջովին ճիշտ են եւ հաստատեցին ուսուցիչները։ Այն ուսուցիչը, ով հիմա զոհ է դարձել իշխանական ճնշումների։ Տնօրենի հետ հարցազրույցը եւ այդ անհարմար դեբատը թիրախում հայտնված ուսուցչի հետ կարող եք մեր հարցազրույցի սկզբի մասում դիտել։ Մենք այսպես ավարտենք մեր աշխատանքը այստեղ, շարունակենք պարզաբանում փնտրել ավելի բարձր օղակներում։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին չխոսենք, որովհետև նա որպես կանոն այսպիսի իրավիճակներին այնքան ուշ է արձագանքում, ինչեւ որ վարչական դատարանի որոշում է լինում, բայց ուսուցչուհին դիմադրում է համառորեն եւ ամբողջ ուսուցչակազմը եւ ուզում են թույլ չտալ, որպեսզի տնօրենը ազատի այդ ուսուցչուհուն։ Իսկ տնօրենը այսպես խորամանկորեն կամ խելամտորեն խուսափում է ինքը այդ ազատման դիմումը հրամանը տալ։ Ինքը ասում է դու գրի, ես ազատ եմ։ Եվ երբ մենք հարցրինք տնօրենին պատրաստ է ազատման դիմումի տակ ստորագրել այն դիմումի, որի մեջ այս ամբողջ պատմությունը անկեղծորեն արտացոլված կլինի, այսինքն կինը իր հրահանգները, իր ստացած հրահանգները տնօրենից եւ նրա հետ երկխոսությունը, այդ քաղաքական ճնշումների մասին երկխոսությունը ամբողջությամբ պատմի ազատման դիմումը գրի, որ ես քաղաքական պատճառներով ազատում եմ։ Դուք պատրաստ եք հարգելի տնօրեն, ասաց ոչ, ես այդ ազատման դիմումի տակ չեմ ստորագրի։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, մենք տեղափոխվենք մեկ այլ վայր, որտեղ կստանանք պատասխանները։